արվեստի աշխարը, որտեղ հրաշագործ մի ուժով իրականություն են դառնում քո բյուրավոր երազանքները, որոնք հատիկ-հատիկ կենթանանում են նկարակալին դրված կտավների վրա ու լույս ու գեղեցկություն սփռում շուրջ բոլորը նոր ճախրանքների խոստումով։ Սյուզի Մկրչյան։ Նկարել սկսել եմ դեռ վաղ մանկությունից, սիրում եմ գեղանկարչությունը։ Առանց նկարչության գրեթե չեմ պատկերացնում իմ կյանքը։ Հետս հետը արդեն տարիների ընթացքում իմ մեջ շատ բան փոխվեց, հասկացա, որ առանց արվեստի նկարչության չեմ կարող։ Ինձ համար գեղանկարչությունը ինքնարտահայտման միջոց է, զգացմունքներս արտահայտելու, կարելի ասել իմ ամբողջ սերը կուտակված ինքնարտահայտման գեղեցկության այդ միջոցները փորձում եմ վերարտադրել կտավներից միջոցով։ Տարիների ընթացքում որոշեցի, որ պետք է ավելի խորը ուսումնասիրեմ նկարչությունը, որովհետև զգացի, որ իմ մի մասնիկն է, կարելի ասել։ Եվ ընդունվեցի Թերնոմեզյան, որը որ մեծ նշանակություն ունեցավ իմ հետագա ստեղծագործական ճանապարհի վրա և մեծ ազդեցություն ունի իմ նկարների աճման, զարգացման վրա։ Ասում են, նկարչի համար իր նկարներից ավելի հարազատ բան չկա, չէ որ դրանք իր մտքերն են, զգացմունքներն ու երազանքները, այն յուրօրինակ ու ինքնատիպ պահերը, որոնք շունչ ու մարմին են առել կտավի վրա ու հիմա էլ ապրում են իրենց կյանքով, բայց շարունակում են մնալ հարազատ, հարազատ։ Ինձ համար կարևոր նշանակություն ունի հատկապես այս գործը, որը որ իմ Թերնոմեզյանի դիպլոմային աշխատանքն է։ Ինչով է հետաքրքիր, խորհրդավոր նրանով իմ կարծիքով, այն ինչ որ փորձեցի փոխանցեի կտավին, ինչ որ չափով ստացված եմ համարում, փորձել եմ կապ ստեղծել երկրի և երկնքի միջև, և այդ կապը հեշտակների միջոցով փոխանցել ներքին զգացողությունը կտավին, կոչվում է նկարը Սուրբ Աշխեն Թագուհի, ինձ գրավում են առհասարակ պատմական թեմաներով, սրբապատկերներ, կերպարներ, և հենց բուն կերպարի վրա նկարելուց շատ էի մտորումների մեջ, փորձում էի իր հայացքը, աչքերը ինչպես կարողանամ անել, որ հենց հետաքրքրություն առաջանալ և հենց վերցրեցի կենթանի լինի և միտքը վերցրեցի նրանից, որ կարելի է հենց իմ դեմքը օգտագործել և հայելու մեջ նայելով ինքս ինձ, հա, ինչ որտեղ ինքնադիմանը կար, այսպես կարելի է ասել, և ինձ թվում է ստացվել է։ Եվ այդ լուսավոր կերպարները, հրեշտակները հենց լուսավոր օդի տարածության մեջ են և այսպես ձուլվում են աշխարհիկ կյանքի հետ։ Նկարը վերլեփրել է սեր, երկրային և երկնային, ներքևում երկրում մարդիկ են, կնոջ ավելի շատ փորձել եմ փոխանցեմ կնոջ և տղամարդու ներքին այդ կապը, փոխհարաբերությունները, իսկ վերևում այլի նույնպես հրեշտակները, որոնք որ հսկում են նրանց կնոջը և տղամարդուն և իրականի, անիրականի, ինչ-որտեղ նաև վերացական ինչ-որ զգացմունքներ փորձել են փոխանցել և դինամիկան ինչ-որ չափով ստացված եմ համարում, որովհետև հենց կյանքը համարում եմ շարժման մեջ, դինամիկայի և ներքին զգացողության։ Զգացմունք, անմիջականություն, արտահայտչականություն, ինչքանով է կարևոր այս ամենի առկայությունը ստեղծագործող մարդու արվեստում, երևի շատ բանով, որովհետև հենց նման բաղադրիչներով է կենթանություն ստանում ստեղծագործությունը և սկսում իսկապես ապրել։
Շատ եմ սիրում օգտագործել կանանց ֆիգուրները, որովհետև ինձ համար կնոջ կերպարը զուտ առեղծվածային բնույթ ունի, բնորոշում է։ Նրա նրբագեղությունը փորձում եմ գտնել, պլաստիկը, գիծը շատ կարևոր է նկարչի համար, որ կարողանա ներթափանցել խորքերը կնոջ և գտնի այն, ինչը որ գտնում է իր հոգուն համար հարազատ։ Եվ իզուր չի, որ մեր մեծագույն նկարիչները դարերով այսպես եկած ազդվել են նկարիչ հենց կնոջ կերպարից և հենց վաղ վերածննդի շրջանի գործերից ազդվելով փորձել են ներկայացնել կնոջը այնպիսին, ինչպիսին, որ իրենք են տեսնում և առանձնացնելով ներքին աշխարհը, նրանց հոգեվիճակը։ Իմ գեղանկարչության մեջ ավելի շատ շեշտ դրել եմ զգացողության վրա, զգացմունքների։ Շատ ժամանակ լինում են պահեր, որ չի ստացվում, ինչ-որ խոչընդոտների եմ հանդիպում, դժվարությունների, բայց կարծում եմ հենց այդ դժվարությունների շնորհիվ է, որ միայն հասնում ես բարձր կետին, գագաթնակետին, կարողանում ես թռչել դեպի տիեզերք, այսպես կարող եմ բնութագրել, առեղծվածային ինչ-որ երևույթ է ինձ համար։ Եվ ինչքան խորն ես գնում, խորանում ես արվեստի եզերքները, չես կարողանում գտնել, հասնել միջև հատակը, անսահման է, անծայրածիր։ Եվ շատ ուրախ եմ, որ դեռ չեմ հասել, որովհետև այնքան նոր բաներ եմ կարողանում բացահայտել ինքս ինձ համար, իմ ներքին աշխարհը բացահայտելու համար, որ անվերջ կարող եմ գնալ այդ ճանապարհով, չվախենալով ոչ մի դժվարություններից։ Ինչ է փնտրում արվեստի մարդն այդ զարմանալի աշխարհում, որ կոչվում է արվեստ, այդ ինչ գաղտնիք է, որ հանգիստ չի տալիս իրեն ու ստիպում է փնտրել ու փնտրել։ Գեղանկարչության մեջ առանձնահատուկ մի դեր է, նշանակություն ունի ինքդ քեզ գտնելու, ինքդ քեզ ճանաչելու այդ հատկությունը, որովհետև եթե չկարողանաս ինքդ քեզ ճանաչես, այդ ճանաչողական գործընթացը չլինի, չես կարող նաև շրջապատիդ ճանաչել և ամեն ինչ թեկուզ փոքրիկ դետալ, ինչ որ առարկա, չես կարող տեսնել այն աչքերով, որը որ քեզ հոգեհարազատ է, դու գտնվում ես դրա մեջ։ Իմ կարծիքով ես դեռ փնտրտուքների մեջ եմ, փորձում եմ անել ամեն ինչ, չեմ դնում սահմաններ, ինչ-որ սահմանափակումներ, չեմ կարծում, որ դա ճիշտ է, որ ինչ-որ նկարիչը պետք է կաղապար ստեղծի իր խվար շրջանակներ և ասի վերջ, սա իմ է և սրանից այն կողմ ես ոչ մի բան չեմ ուզում, չկա այդպիսի հասկացողություն ինձ համար։ Իսկ ինչ է փորձում ասել նկարիչներ նկարներով, իր կերպարներով, իր անհատականության ուժով, ինչն է ամենից կարևոր ու կենսական նրա համար, թե կյանքում և թե արվեստում։ Ինձ համար արվեստում կարևորը անկեղծությունը, այն, որ ինքդ քո հետ առաջին հերթին անկեղծ լինես, և այդ անկեղծությունը, որը որ ցուցաբերում ես, արտահայտում ես քո կտավների միջով, փորձես ինչ-որ դրական կերպով նույնիսկ մարդկանց գրավել, ձգել դեպի քեզ, փորձում եմ ստեղծել ինչ-որ էներգետիկ հետաքրքիր դաշտ ինձ համար հետաքրքիր և կապ ստեղծել աշխարհիկ մարդկանց և իմ աշխարհի հետ, փորձելով այդ երկուսը համատեղել, համաձուլել և ներդաշնակությամբ ներկայացնել մարդկանց հանրությանը, որովհետև կարծում եմ նկարիչը միայն իր համար չի նկարում է նաև մարդկանց համար, փորձելով նրանց մեջ սերը սերմանել, գեղեցկությունը, միայն թե պետք է նկատել այդ գեղեցկությունը և փորձել գնալ դրա հետևից, փնտրել, ինչքան փնտրում ես, այնքան նոր բաներ ես գտնում, բացահայտում քեզ համար։ Եվ կարևորում եմ նաև ձեռքի, մտքի և զգացմունքի համադրումը, որ նկարելու պրոցեսում շատ
պահեր են առաջանում դժվարությունը, երբ որ չես կարողանում կապ ստեղծել քո եւ նկարի կտավի միջեւ, եւ շատ ժամանակ վրձինը հենց ինքն է թելադրում, թե ինչ ոճավորությամբ պետք է նկարը ընթանա եւ ինչ ավարտ պետք է ունենա, որովհետեւ հետաքրքիրն այն է, որ նկարում ես այդպես էսքիզներ, տարբեր եղանակներ ես փորձում եւ դու չգիտես, թե ինչ է լինելու վերջը, մտածածը, միտքը եւ զգացմունքը, միտքը պետք է իրար հետ համահունչ քայլեն եւ բուն հենց նպատակը, արարման խորհուրդը այդ զգացողությունները փոխանցվեն կտավի։ Գեղեցկություն, գեղարվեստականություն, գեղագիտություն, որն է գեղեցիկի իրական հասկացությունն արվեստի աշխարհում, ինչքանով է այն կարևոր արվեստագետ մարդու համար եւ ինչքանով է տարբեր մեր սովորական պատկերացումներից։ Գեղեցկությունը հավերժական չէ, բայց արվեստում լրիվ այլ են, որովհետեւ կապակցված են կյանքը, արվեստը իրար հետ, չես կարող անընդհատ քո աշխարհին, աշխարհում մնալ եւ իրական կյանքի հետ կապը չպահել։ Եվ գեղեցկությունը պետք է մարդ գտնի հենց ինքն իր մեջ, ինքն իրենից պետք է սկսի նախ եւ առաջ, փորձի գտնել, հասնել հոգու երևի թե այն բարձր կետին, մի կետ գոյությունի, որ քեզ հոգեպես հանգիստ է զգում, խաղաղություն, հենց այդ խաղաղությունը ինձ համար ամենագեղեցիկ բանն է, ներդաշտակությունը, որովհետև գեղեցկությունը նույնիսկ պահեր է լինում, որ տեսանելի աչքով չես կարող տեսնել եւ պետք է զգաս սրտով, սիրտն է հենց որ որոշում է գեղեցիկը որտեղ է եւ ինչից պետք է սկսես, ինչ ճանապարհ պետք է անցնես եւ հասնես այդ բարձր կետին գեղեցկության։ Ինչ է գեղանկարչությունը որպես առանձին մի երևույթ, որն ապրում է մեր կողքին շատ վաղուց եւ ապրում իր ուրույն կյանքով, ինչպես այն ընկալում հենց ինքը, նկարիչը, ով իր հերթին ապրում է այդ հեքիաթային եւ միևնույն ժամանակ իրական, շատ իրական աշխարհում։ Ամեն գործ, ամեն լավ գործ ստեղծվում է հենց ծնվում է սիրուց եւ չեմ կարծում այն գործը, որը որ սիրով չի արված, դա լավ չի լինի։ Եվ նկարիչը նկարելու ժամանակ պետք է ինձ թվում է լրի, լրության մեջ այդ ամեն ինչը ստեղծվի։ Եվ լրության մեջ, որովհետև լրության մեջ գտնում եմ, որ կա նաև երաժշտություն, որը որ փոխկապակցված է արվեստի հետ, մեկ այլ։ Այդ ամեն նկարիչ իր երաժշտություն ունի, իր ստեղծագործական մեղեդիները ունի, քնարերգություն, եւ իր ձևով է ներկայացնում որպես անհատ ստեղծագործող։ Իմ նկարերում վերջին շրջանի ինչն է հետաքրքիր, որ օգտագործել եմ ինչ որ հեշտակային կերպարներ, ֆիգուրաներ, որոնք որ երևի թե իրենք են թելադում, թե ինչ ընթացք պետք է ստանա նկարը, ինչ ձևով պետք է ավարտվի նկարը։ Շատ նկարներ ունեմ, որոնք որ չունեն էսքիզներ, կտավը հենց այսպես դրել եմ իմ առաջ եւ համարցակ սկսել եմ նկարել, բայց ես չեմ հասկացել, թե դա ինչպես պատահեց, ինչպես եղավ, ինչպես ես դրան հասա, ինչ ճանապարհով անցա։ Երևի թե այսպես մի երևակայական աշխարհ ստեղծեցի ինձ համար, որոնք որ հեշտակները անընդհատ ինձ ուղղորդում են, թելադրում են, թե ինչ ընթացք պետք է ստանա նկարը, ինչ խորհուրդ պետք է ունենա իր մեջ, սիրո երևի դրսևորում, հույսի ինչ-որտեղ։ Երևի իմ կարծիքով Աստված հենց մեծ դեր ունի ստեղծման արարման մեջ, որովհետև այս աշխարհում ինչը որ ստեղծվում է, լինում է միայն Աստծո շնորհիվ է, եւ իսկական նկարները ավարտում, ստեղծում են առաջին հերթին երկնքում, իսկ հետո
իջնելով ներքև ստեղծում են մեր կողմից արվեստագետների, նկարիչների առհասարակ եւ մենք ընդամենը կատարողներ ենք։ Մենք անում ենք այն ինչ, որ երկնքում նախատեսված, որ պետք է լինի, դա ի սկզբանե պետք է լիներ։